하늘 곳 이웃보의 복음이 세포 아멘. 이수시 전한디 채토 예케게시 민체 페테르바리 타시레 그 카라툰케 도누메 나에 안바나 코추찬 오레 월 군바리 타시레 키네르 샷 헤다 커키르 아스타자인 바넬 카에텍 우세치 에소르 키스페 미라헤트 որովհետև ես ամեն բաները գաղափարների հեղինակը, իհարկե ոչ թե քարոշչության, այլ գաղափարների հեղինակը մեր հայրերից է Գրիգոր Տաթևացին։ Սովորաբար դուք պատկերացրեք ինչ է կատարվել, ուրեմն 3500 տարի առաջ Աստված մարդկանց ասել է, որ ամեն արու որձանվում ա 8-րդ օրը թլպատել։ Ինչ էր թլպատությունը։ Նոր ծնված տղամարդու առնանդամի կամ ավելորդ կաշին կտրում էին, կտրում կծում էին կամ ճեղքում էին։ Եսպես սուր գործիքով այդպես կտրում էին։ Ուրեմն մի քանի տարի է, մի 10-15 տարի է, որ հայտնաբերել են, որ 8-րդ օրը մենակ այդ օրը հնարավոր է, որ երեխեքին արյուն թափեն ու չվնասի։ 9-րդ օրը տենց չի, 7-րդ օրը տենց չի, հենց 8-րդ օրն է, որ օրգանիզմը կեսաբանորեն կարողանում է իր մեջ ուշ գտնի ու մակարդվի։ Ես ինչ ասեմ սրան, մենք ուղղակի բաներ չենք կար ասենք, այնքան զմայլելի է, որ մենք ասում ենք փառք Աստծո։ Բայց մեր Տերը Հիսուս Քրիստոսը թլպատվեց, կամ ուրիշ ձևով այդ օրը անվանում են անվանակոչության օր։ Մինչև այդ օրը, ոնց որ Հայաստանում այդ մեր մոտ եղել է Զաքսի վկայականը, մինչև այդ օրը ինչ անուն ուզե մտածել են, որ դնեն, բայց այդ օրը անպայման անուն էին դնում և ինչ անուն, որ դնում էին այդ երեխայի անուններ։ Աստվածաշնչում շատ քիչ է գրված դրա մասին, Ղուկասի 2-րդ գլուխ 21 տուննը։ Երբ 8 օրերը լման եղան, մանուկը տարին թլպատելու, անոր անունը Հիսուս դրվեց, որ հրեշտակեն կոչված էր, դեռ ինք մորը որովայնի մեջ չհղացած։ Ուրեմն Հիսուսի անունը դրված էր հրեշտակի կողմից, նրա անունը Հիսուս էր դրված, դեռ ինքը չհղիացած, նրա անունը դրվել էր։ Եվ ես շատ հետաքրքիր մի հատ բան է, որ ոնց կարա հրեշտակը անուն դրի։ Օրինակ իմ անունը դրել է Զաքսի վարիչը, որս փաստաթղթերը պատերազմից հետո կիսատ է եղել, ասել է, եթե համաձայնվես, որ երեխուդ անունը ես դնեմ, մի լավ հայկական անուն կդնեմ։ Եվ Համլետ անունն է դրել, երես ձեն չի հանեմ։ Տաթևացից, ինչա, ուզում եմ։ Այո, այս ժամանակ սաղ են գրագետել։ Ուրեմն Տաթևացին թլպատության պատճառները մի քանիսն են նշում, ուզում եմ իրար հետ քննարկենք։ Առաջինը ասում է, որ թլպատությունը նրա համար էր, որպեսի բոլոր մարդիկ վկայվեր և ավետարանում գրվեր, որ Հիսուսի պատկերը նյութական է Հիսուսի անձը։ Կտրում ես, արուն է տալի, նյութական էր։ Մինչև Հիսուսի հարությունը մարդիկ չէին կասկածում, հիշում եք ինչ էր անում, քրտնում էր, չէ, ասում էր սոված եմ, չէ, ասում էր ծարավ եմ, հա, հիշում եք, ինքը մարդկային տկարություններ ուներ մարմինը, բայց չգիտեին, արում կգա, թե չէ,
Էդից 8-րդ օրն է, ուրեմն ապացուցվել։ Հիմա մենք մի քիչ հետո կտեսնենք, այս նյութական, խիստ նյութական լինելը շատ կարևոր է։ Նույնիսկ հարությունից հետո Հիսուսի մարմինը նյութական էր։ Մարդիկ ասում են երևի ոգի է, ինչից էին ասում, դռները փակ ներս է եկել։ Որտեղից է եկել։ Պատի մեջից, դռան մեջից, որտեղից, չգիտեն։ Մարդիկ մտածեցին, որ ոգի է, հիշում եք ուրվականը։ Հիսուսն ասում էր, չէ, սա իրական մի մարմին է։ Սա շատ կարևոր է։ Մենք մեռելների հարություն, եթե պատկերացնում ենք, անպայման պիտի գիտակցենք, այն հստակ հասկացողությունը ունենանք, որ շոշափելի ոչ թե երևակայական, այլ ռեալ իրական մի մարմին էր Հիսուսի մարմինը։ Շատ կարևոր էր հաջորդ կետը, որ Հիսուսը օրենքը առանց խափանելու, առանց փոփոխելու պահում էր։ Գրված է 8-օրական, 8-օրական նրան թլպատում էին։ Հիշում եք, ինչ հետաքրքիր ծնողներ ա ունեցել Հիսուսը, թե հայրը, թե մայրը։ Ուրեմն, Հովսեփը գիշերը երազ ա տեսնում, որ ասում են, առ ու գնա, հիշում եք, մանկանս տեսի տար Եգիպտոս, չէ՞։ Ոչ հարցեր ա լուծում, ոչ բան անում, գիշերը ինչ պտի պատրաստես գյուղական տեղը, վերակելում ու գնում ա։ Եվ բնախ չէին կասկածում սրանք, որ 40 օրը լրանալուց տաճարը տանեն, ինչի համար, որովհետև գրված էր, որ ամեն արու արգանդ բացող պիտի գնար տիրոջը առջև Երևան, Երուսաղեմում, վերջ, ու անում էին։ Մենք էլ, մենք օրենքը չենք պահում, որ փրկվենք, և Քրիստոսը մեզ հին Մովսեսի օրենքը չի տալի, ապա ավելի խիստ օրենք է տալի։ Հիշում եք, ասում էր, անառակություն մի արա, չէ՞, շնություն մի արա, բայց Հիսուսը մեզ ավելի վատ բաներ է ասում, ասում է, մեկին, որ նայեցիր ցանկության մեղքով, էսի պղծությունը։ Շատ հետաքրքիր է, որ մենք քրիստոնյաներս երբեմն հեռուստացույցով պիղծ և այլանդակ բաներ ենք նայում, դրանք անպայման տպավորվում են մեր ուղեղի մեջ և մի օր պտի գան ու մեզ կյանքը խեղաթյուրեն։ Մի նայեք և ուրիշներին էլ մի խորհուրդ տվեք, որ նայեն։ Սա շատ էական մի բան է, որ մեր կյանքի դրսևորումների մեջ հնենց մի բան չանենք, որ օրենքները բարոյական մասնավոր խախտենք, սա շատ վատ բան է։ Երրորդը, որ ավելի կարևոր էր, հաստորեն, երբ որ Հիսուսը 8-րդ օրը թլպատվեց, ինքը մի բան բարձր ձայնով կանչեց ու ասեց. Աբրահամին տված այդ օրհնությունը ինքն է, հիշում եք, ասում ա քո սերունդովդ ազգերը պիտի օրհնեմ, հա, չի ասում քո սերունդներով, ապա քո սերունդով, որպես թե մեկի, Քրիստոս ցույց տվեց, որ հենց ինքն է այդ սերունդը։ Շատ սիրուն, ունեմ մի բան։ Հաջորդը, ունակ մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ու իր աշակերտները հրաշքներ էին անում։ Աստծո տեսանկյունից իրավունք չունեին։ Գիտեք թե, որտեղ Քրիստոսի արյունը չի թափվել, բայց թրպատության օրը իր արյունը թափվեց Քրիստոսի, որպես գրած շուտով ամբողջ մարմինը պիտի մեռնի, ամբողջ արյունը պիտի թափվի, մենք սա միշտ մտքներիս մեջ պիտի ունենանք։ Լսեք ինքը մեզ ինչ ասում, ասում է, ինձ նայեք, իմ կյանքը նայեք, չէ, մենք նայում ենք իրա կյանքին, բոլոր պատվերները սրբության պահում է Աստծո։ Ուրեմն մեզ ինքը պատվավոր մի օրինակ եղավ, որպեսզի իր շավիղներին հետևենք, չլինի թե մենք էլ անորեն քայլեր անենք
ու Աստծո Սուրբ անունը անպատվենք։ Շատ կարևոր է այս թլպատությունը մի ուրիշ տեսանկյունով դիտելը։ Այս բանում Չուկոտկայում, որ ես ծառայում էի, ձուկ էին բռնում, վարունգի հոտ ուներ, կորյուշկա են ասում, շատ համով ձուկ էր, առանց փորոտիքը գլուխը հանելու, այդպես ալուրի մեջ թաթախում, ժարիտ էինք անում, ուտում էինք, շատ շատ համով էր, մենակ համը մի քիչ վարունգի էր, ուրեմն այդ ձկանը բռնում էին, ես որ ձուկ բռել հեշտ չգիտեմ, ես մի անգամ բռնել եմ, որ ասես կարթի վերևը դնում էին պլպլան, չշանգոտվող երկար, փայլացնում էին օրերով, բլեսնում, հա, պլպլիկ, պլպլիկ մի բան, և ես պլպլիկի վրա ես ձուկը գալիս էր, ուրեմն այդ պլպլիկը ըլնում էր սպիտակ և դեղնավուն, լատունից էլ էին դնում, էլի գալիս էր, Հիսուսը այս թլպատությունով խայց դրեց սատանային բռնելու համար, ի՞նչ դեր խայցը, հիշում եք սատանան որ եկավ իրան փորձի, սատանան բռնվել էր թլպատությունով, ի՞նչ համար, որտև երբ որ թլպատեցին արյուն թափեց, իսկական արյուն, Հիսուս կատարյալ մարդ էր, և կատարյալ Աստված, և ինքը կարացավ այդ խայտը դնի, որ սատանային բռնի, սատանան ասում ախր ես էլ ա մարդ, ես տեսել եմ, որ արյունաթափվե, ոնց չեմ կարա, ես շուտով իրան կխափեմ, ու սատանան ապուշ չի գնա Աստծուն փորձի, ինքը խայծը դրել էր, խայծը իրա մարմինն էր, որ բռնվեց չարը, բայց երբ որ Աստվածաշունչը մենք կարդում ենք, հին ուխտի մեջ, ուզում եմ այդ տեղը կարդամ իրար հետ, երկրորդ օրինաց, 10-16-ը, ձեր սրտերի անթլպատությունը թլպատեք, ձեր պարանոցը մի խստացրեք, քանի որ ձեր Աստվածը Աստվածների Աստվածն է տերերի տերը, խիստ խոսքը, շատ խիստ խոսքը, և դա մենակ մի տեղ չի գրված, որ մենք չմտածենք հանգարդ մի անգամ Աստված ասել ա Մովսեսի միջոցով, նա պատկերացնում էր, որպես թե թլպատությունը ավելի խորը բանը, որ մենք սրտերը պիտի թլպատենք, ով Հուդայի մարդիկ, ասում է Երեմիա մարգարեն, Երուսաղեմի բնակիչներ, տիրոջը թլպատվեք, ձեր սրտի անթլպատությունը վերցուցրեք, չլինի թե իմ բարկությունը ձեր չար գործերի համար կրակի պես բորբոքի ու այրի ու մարող չլինի։ Աստված նույնիսկ ասում է, եթե հանգարդ է թլպատությունը, որ դուք թլպատվել եք, չիջտի ձեր սիրտը, ներսի էությունը չփոխի, այս թլպատությունը իմ կրակս ասմա պիտի բորբոքվի և ձեզ ոչ ոք չի կարա օգնի։ Տաթևացին հետաքրքիր 8-ը աստիճանը նշում սրտի թլպատության մասին։ Ես ուզում եմ, որ մենք այսօր կարողա բոլորը չհիշեք, եթե ուզենակ կարանք կպցնենք կամ թերթիկ տպենք, որն է առաջինը, որ ես պտի թլպատվեմ, եթե մեղք եմ գործել։ Շատ մի հատ հասարակ բանը ճանաչել մեղքը։ Եթե դուք քրիստոնյա ձեր եղբայր քույրերի հետ հարաբերվում եք, տեսնում եք, որ քրիստոնյաները շատ խելացի են, հայրեն մի հատ բարգա, ասում են շուստրի են, ֆրստում են, երբեմն մեղքը նենց են նկարագրեմ, ես ես բանը արել եմ Մեղա Աստծու, երբ որ պատմում էի, որ ես անաստված ժամանակ ծխում էի, անես լավ էի նկարագրեմ, մարդկանց ծխելը գալիս էր, ճիշտ է, ես էլ չէի ծխում, որ եկա բանի, ես շատ վատ բանը,
մենք պիտի հասկանանք, ըմբռնենք, որ մեր արածը մեղքա։ Օրինակ, եթե ես այսօր հոսանքը աննորմալ գինը, ամբողջ աշխարհում նույն գինն է, ոնց որ այն երկրներում, որտեղ թոշակը $1,000 է, միջին աշխատավարձը, ամենացածր աշխատավարձը $1,500-$2,000, այնտեղ նույն գինն է, ոնց որ մեր մոտ, մենք մեզ փղի տեղ ենք դրել։ Բայց ես պետք է իմանամ, ինչքան էլ արդարացում լինի հոսանք կողանալու, ու գողությունը մեղքը, սա սկզբունքի հարց է։ Հա՞։ Երկրորդ, շատ կարևոր է մտքով թողնել մեղքը։ Օրինակ, եթե ես հեռուստացույցով մի պիղծ բան եմ նայում, այդ իմ մեղքը չի։ Ես կարամ արդարացնեմ, շարունակեմ նայել։ Մտքով ես ինձ արդարացնում եմ, էսի պաղծություն է։ Ես չեմ ուզում ասեմ, որ մարդ եմ էլի, մի հատ նայում եմ, մեկ է մի այլան դա բան է ցույց տալի, ես դա չեմ պաղտորվում, բայց խին նայում։ Օրինակ շատ քրիստոնյաներից մենք ստեր ենք լսում, ու մարդը չի ամաչում ես սուտը ասելուց։ Այսինքն ինքը մտքով չի թողել մեղքը։ Օրինակ մեզ ամենից շատ որ հարց են տալի, այս հարցն է, եթե ես այս մի հատ սուտը ասեմ, հետո գնամ տուն մեղագամ, Աստված չի ների, իհարկե չի ների, ասա ինչ գիտես, որտեղ զղջում չկա։ Դու նստե ստրատեգիա ես մտածել, գնամ սուտ ասեմ, ես ինչ օգուտը ստանամ, հետո մեղագամ, մտքով չես թողել մեղքը։ Սա շատ վտանգավոր վիճակների կարող է մեզ բերի։ Շատ հետաքրքիր բան է մեր կոչումը։ Օրինակ, երբ որ երեխեքին տանում ենք մկրտության կամ մեծերը գնում են մկրտվելու, պարզ հստակ մկրտությունից հետո իրանց դիրքը, կոչումը փոխվում է։ Մենք, որ ես Գառնիկի ու Աստղիկի տղեն էի, այդ օրվանից հետո ես դառնում եմ Աստծո որդի, ճիշտ է։ Հա, թե սխալ եմ ասում։ Մկրտությունից հետո ես կոչում ունեմ, ես Աստծո զավակ եմ։ Իմ կոչմանը չի վայելում մեղքը, սա երրորդ աստիճանն է։ Սա չի վայելում, որ ես սուտ ասեմ, սա չի վայելում, երբ որ ես ճղայնանում եմ, խոսամ։ Ճղայնանում ես, բարկանում ես, քաշվի մի անկյուն, որ չլինի, մեղք գործես։ Հաջորդը, որ մի հատ էլ բարձանանք, որ հասնենք ապաշխարության, սա սա է, որ մենք պետք է մեղքի համար հասկանանք, որ մենք մեր վրա բերում ենք Աստծո դատաստանը։ Թե չէ գիտես ինչ, անհամ բան է ստացվում։ Ադամն ու Եվան գնացել իրանց համար, մի հատ փորձելու համար մի հատ խնձոր են կերել, հա՞, չէ՞, իրանց բռնեց Աստված, բռնդեց բան, ես Աստծո զավակ եմ, դիտավորյալ սուտ եմ ասում, Աստված ինձ կասի, ապրես Համլետ, էդ ինչ լավ սուտ ասիր, ես էլ զարմացա հրեշտակներն էր։ Չէ, այդ հեքիաթներ թող ձեզ ոչ ոք չպատմի։ Մենք պետք է հավատանք Աստվածային դատաստանին և այսպես մեր զղջումը խորացնենք։ Ես չեմ ասում, ուշադիր լսեք, ես չեմ ասում հուսահատվենք, այլևս ներողություն չենք կարաստանանք, ներում չենք կարաստանանք, չէ, մենք պետք է զղջանք, պիտի հավատանք, որ մեր անօրեն գործի համար Աստված մեզ դատելու է։ Հաջորդը, մեղքի համար տխրությունը, տխրելը։ Օրինակ, մենք երբեմն լսել ենք, մարդիկ գալի ասում են, կներես էլի, մեղք են գրել, հի, ինչ կա ծիծաղելու, այդ խո արածը ծիծաղելու։
Մենք չենք դերում տարկություն։ Այն օրը զանգեցին, ասեցին, ես էլ հեռախոսով հապեցի։ Ինչի վրա ես խնդրեմ։ Ինչի վրա։ Հլա տես ինչ թեթև սոլիկ մարդ ես, հա, հեռախոսով սուտ ես ասեց, այդ ճիշտն ասեր։ Ես ինչը տունն է, կարելի է, հա, տանն է։ Չէ, չի կարելի, շատ զբաղված է։ Ես սուտ ասամ, հանուն ինչի։ Տեսեք, մենք ինչ թեթև սոլիկ վարք ունենք, եւ մենք չենք տարտվում մեղքի համար, մեղքի համար դի խոժորվենք։ Հիշում եք Ադամը ինչ էր անում, երկ էր փնտրում։ Ինքը ինչ արեց, սխալ արեց։ Ինքը պիտի գնար Աստծո, ոտքերն ընկներ, ասներ մեղա Աստծո։ Փոխանակ այդ մի բան աներ, շորերակարմ հագնի, ծառերի հետևն ա պահկվում, ես իմ փախնում ա, ինչ անում, հա։ Եսի շատ լուրջ հարց ա, սիրելիներ։ Մեղքի համար չտրտմելը մեզ կարա, մեր հոգևոր կյանքը կարող է բացահայտ քայքայել։ Հետո, եթե ես տրտմած եմ, անկեղծ եմ, ես մարդ եմ մանգալի, որ խոստովանեմ։ Ես հավատում եմ, որ մեղքի տեսակներ կա, որ մենակ Աստծուն պիտի խոստովանենք, որտեղ այդ մեղքերը մենք Աստծո դեմ ենք գործել։ Բայց Աստված ասում է, եկեղեցի մի գնացեք, գնացեք իրար դեմ էլ, հա, խոստովանեք։ Հիշու՞մ եք այդ Զաքեոսը ինչ էր անում։ Ասում էր Հիսուս ջան, ումից որ գողացել եմ, թալանել եմ, անորեն վերցրել եմ, քանի պատիկը պտիտամ։ 4, չէ՞, 400%։ Հետո էլ ինչ ասեց, հիշու՞մ եք, բացի դրանից, ստացվածքից կեսը աղքատներին պետք է բաժանեմ։ Ես չգիտեմ ինքը ինչքան փող ունի, որ մենք Զաքեոսի փողերը հաշվող չենք, բայց ժամանակի ամենամեծ այդ բախտի, ոնց են դրանց ասում հիմա, մաֆիոզեր են, շեֆեր են, հա՞։ Մենակ գողացած փողերը չէր։ Ներողություն։ Այնտեղից տեսնում ենք, որ Զաքեոսը աշխատասեր մարդ էր, ինքը լավ էլ փող ուներ, բայց նաև լևի փողեր ունեց, է, ասում է, «Էդի սաղ կտանեմ, կտամ»։ Հավատա։ Զաքեոսի խոսքին հավատա։ Այո։ Գողացած փողերը ասում է, հետ եմ դնելու։ Երևի լավ չենք կարամ իրան հասկանանք, ինքը ահռելի հարստություն ունի, ինչը որ գողացել է, ումից գողացել է, տանում է 4 անգամ շատը տա, ուրեմ մեծ փողեր է ունեցել, կարող է այդ փողերը իրանը չէր, կարող է հորն էր, ես քո Զաքեոսի կյանքը չգիտեմ, մենք մանրամասը չգիտենք իր կյանքը, բայց սա շատ կարևոր մի բան է, եւ սրանից հետո գալիս է խոստովանել մեղքը։ Օրինակ ես պատկերացնում եմ Զաքեոսի վիճակը, բոլոր ժողովուրդը իրան է նայում, ինքը էլի պատմում է, ինքը հեչ չի մտածում մարդիկ ինչ կասեն իր մասին, որովհետև ինքը էլ պատմում էր Հիսուսին։ Երբ որ մենք եկեղեցի ենք գնում, խոստովանության համար ծնկ ենք գալի, չէ՞, հա՞, հո դու չգիտես ես ինչ պտի ասեմ, բայց սաղեից նայում են, տենում են, Համլետը ծնկի եկավ, հա՞, էսի հրապարակային ակտա, գործողությունա, եւ Աստված այս բանը շատ է սիրում։ Հավատացյալը, եթե ինքը անկեղծ է, բնավ Աստծո ողորմության հույսը պիտի չկտրի իրանից։ Մենք միշտ պետք է հավատանք, որ Աստված ողորմած է։ Եթե Աստված ինձ ասում է, եթե քո ընկերդ մեղքա գործեք քո հանդեպ, օրը 490 անգամ մեղա գա դու ների, չէ՞, հապա ես գնում եմ Աստծուն անկեղծ մեղա եմ գալի, չպտի հավատամ, որ ինքը պտի ների, պտի հավատամ, չէ, ես հույսը կորցնելը հավատացնում եմ ձեզ, որ Սատանայի մեջ հնարք կարող է լինել։ Սրանից հետո նոր գալիս է ապաշխարությունը, ապաշխարությունը ուխտա, որ մենք անում ենք, որ ես այս բանը
պետք է էլ չանեմ։ Կարող էլի անես, կարող է, բայց ոչ թե դիտավորյալ, հապա բնավ ես գործերը էլ չպետք է անեմ։ Ուրեմն ես ութը աստիճանը մեզ տանում է նրան, որ մեր զղջումը, մեր խոստովանությունը, մեր աստծոն մոտենալը, մեղքի հանդեպ մեր մտային ֆիզիկական հակումները մի կողմ շպրտենք։ Սա շատ կարևոր մի բան է քրիստոնեության մեջ։ Ես շատ եմ ուզում, որպես Քրիստոսի անկեղծ ծավակներ, մենք այս մտածողությունը ունենանք մեր սրտի մեջ, հուշարությամբ խոստովանենք, ամաչենք մեր արածների համար, գիտակցենք մեր կոչումը, անկեղծ ձևով ընկալենք սա, հետո միշտ հավատանք, որ Աստված, որ Ադամին պատչել, մեզ էլ պետք է պատչի, Քրիստոսի միջնորդությամբ, որ մեզ ներողամիտ է գտնվում, իր ողորմությունը, անզեղծ սերն է, որ մեզ կարողանում է ների և Աստծոն մոտեցնի, անկեղծ խոստովանեք ձեր մեղքը։ Ինչ է նշանակում, ես էլ ասեմ, անկեղծ խոստովանելը։ Օրինակ, երբ որ ես մի սուտ եմ ասում, ես Աստծուն չեմ կարա ասեմ, վայ Աստված չան, ես ոնց եղավ բերանիցս ես սուտը թռավ, որդ ես թռավ, մենք թռցրինք, եսի բաց խոստովանությունը, սրա լավը ինչ են է, ով տեր Աստված, իմ մեջ հլսատի բնությունը կա, փոխի, նորոքի, թարմացրու, ինձ անկեղծ սրտով քեզ մոտենալու շնորհքը պարգևի։ Սա կոչվում է անկեղծ խոստովանություն, լիարժեք խոստովանություն, լրիվ խոստովանություն։ Տերը ես ձև, եսպես հավատալու, եսպես ապրելու ինքը մեզ շնորհք ողորմություն երկարի։ Հաջորդը, որ մենք նայեցինք սրանից հետո, սա էր, որ բնավ մեր հույսը պիտի չկորցնենք։ Ինչի Հուդան իր հույսը կորցրեց և գնաց կախվեց։ Երկու, երեք պատճառ կար, առաջինը, որ ինքը մարդկային ծրագիր էր կազմե, այդ ծրագիրը չեղավ, ինքը մտածել էր թողը կառնի, Հիսուսը կփախնի, որտեղ դրանից առաջ քանի անգամ եկան Հիսուսին բռնելու, ինքը աներևույթ եղավ, այդ օրը չեղավ։ Մենք երբեմն փուչ դատարկ ծրագրեր ենք կազմում, բայց չի կարելի անմեղ մարդու փողը վերցնել, այդ անմեղին դատել, սի շատ վատ բան է, սի կարակործանի մեր և ուրիշների հավատքը, շատ վտանգավոր բան է։ Եվ հաջորդը ում դիմեց Հուդան, տարա փողը տալիս է քահանաներին, ասում է մի գործ է, մի ճար արեք, ես անմեղ արյուն մատուցե, բանը մատնեցի, հիշում եք, ասում է, այդ էլ քո գործն է, մենք ինչ անենք, Աստված չկար այդ հարաբերության մեջ, ոչ խոստովանության մեջ, ոչ աղաղակելու մեջ, եկել է Աստծո տաճար, պաշտոնյաներինը իր արարքը պատմում, ինքը հուսահատվեց, թողություն և քավություն չկարողացավ գտնել, բայց մենք այսօր հիշում ենք ինչ ասում Աստծո խոսքը, ձեր սրտերի անթլպատությունը թլպատեք, ձեր պարանոցը մի խստացեք, մենք չենք կարա մեր պարանոցը խստացնենք Աստծո համար, առջև հապատի զղջանք, անկեղծ լինենք ու Տերը մեր կյանքը օրհնի։